Մի քանի ամիս է Արզնեի դպրոցի աշակերտները ֆիզկուլտուրայի դասերը կարողանում են անցկացնել հաստատության եկից մարզահրապարակում։ Նորակառույց հասցեն անհրաժեշտ էր ոչ միայն մարզադաշտ ունեցող դպրոցին, այլև մոտ 3300 բնակիչ ունեցող գյուղին։ Ժամանցի մոտակա հասցեն հարևան բնակավայրում է 3 կիլոմետր հեռավորությամբ։ Մեր երեխաները գնում են Բյուրեղավան համայնքի ֆուտբոլի դաշտից են օգտվում։ Հիմա այդ հարցը մենք լուծում ենք տալի մեր համայնքում, որտեղում սա կազմակերպել է։ 5000 քառակուսի մետր ամայի տարածքը 2021-ի սուբվենցիոն ծրագրով սկսեցին բարեկարգել։ Ավարտում են երկրորդ փուլի աշխատանքները, արդեն 79 միլիոն դրամ են ծախսել, 30%-ը կառավարության ներդրումն է, շուտով կսկսի երրորդ փուլը։ Ծրագրի ընդհանուր արժեքը 117 միլիոն է։ Ունենք ես ֆուտբոլի դաշտը, ունենք մինի դաշտը, ունենք բասկետբոլի հրապարակը, պարահրապարակը, ստե ամֆիթատրոնն է լինելու, երրորդ փուլում կկառուցվի սպասարկող անձնակազմի շենք, հեծանիվային վասկուղի է լինելու։ Կառավարություն համայնք համաֆինանսավորմամբ բարելավել են նաև Դիլիջանի նախակրթարանների պայմանները։ Դիլիջանի թիվ 6 մանկապարտ է, նորոգման աշխատանքները 2020-ին են սկսել, 30 երեխա է հաճախում, 2 տարեկային խմբով։ Հաստատությունն այս հասցեում 2008-ից է գործում, մինչև 2020-ը նորոգման ոչ մի աշխատանք չէին արել, սուբվենցիոն ծրագրով ավելի քան 77 միլիոն դրամ են հատկացրել։ 15 տարի անցել էր եւ մանկապարտեզը ուներ վերանորոգման կարիք, կասայատունը փոխվել է բաքսի համակարգով, վերանորոգվել է մանկապարտեզի տանիքը, բոլոր խմբասենյակներում, սանհանգույցներում արվել են աշխատանքներ։ Մոտակա բնակավայրի միակ մանկապարտեզն է, բարեկարգ հասցեն հիմա թաղամասում ավելի պահանջված է, տնօրենը մտադիր է ավելացնել արտոնագրված տեղերը, հատկապես որ նոր պայմանները թույլ են տալիս։ Սուբվենցիոն ծրագրում են գրկվել նաև Դիլիջանի թիվ 3 մանկապարտեզը, 1992-ին մոլդովական թաղամասում կառուցված տիպային հաստատությունը 7 մասնաշենք ունի, 118 երեխա է հաճախում, կառավարություն համայնք ուժերը միավորել ու 2020-ին ավելի քան 17 միլիոն են ծախսել, մասնակի նորոգման համար անելիք դեռ կա, հույս ունեն ավարտին հասցնել մոտակա տարիներին։